Երկու տարի առաջ հենց այս օրերին ու ինրոզը առաջին անգամ ակվեց փորձի։ Մեր պաշտոնական ծնոնը դեռ այս օրը չի, կնշենք միասին մարտի մեջ, բայց պատկերացեք, որ այդ ամենը սկսեց երկու տարի առաջ, երկու տարի շարունակ մենք ինչ ասես արեցինք Հայաստանում, արտասահմանում, ստեղ այնտեղ, մի քիչ նույնիսկ կազմ փոխեցինք եւ այլն։ Ուզում եմ ձեզ բոլորի շնորհակալություն հայտնել, որ դուք այս ամբողջ ընթացքում մեզ հետ եք։ Մերսի։
Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն ահավոր շատ։ Ահավոր շատ։ Պատրաստվեն չէ։ Լավ, այս ինչ ուզում եք բառով ասել, նախևառաջ շնորհակալություն ձեզ բոլորի դուր եկաք, տժացիք, երգեցիք եւ այլն, այդ շատ ցենց ես անձամբ ցենց բաղականություն շատ անես չեմ ստացել, այդտեղ շատ լավ է այսօր։ Ֆիանալի երեկո։ Երկրորդ շնորհակալություն Green Bean-ին, որտեղ այս երեկոն վերջերջո իրանց նախաձեռնությամբ տեղի ունեցավ։ Green Bean-ին դուք հիանալի սրճարանակ շնորհակալություն։